Իսրայելը խստորեն դատապարտել է ՄԱԿ-ի ընդունած բանաձևը, որը կոչ է անում անհապաղ հրադադար հաստատել ՀԱՄԱՍ-ի զինյալների հետ։ Հորդանանի առաջարկած փաստաթղթին կողմ է արտահայտվել 120 պետություն, այդ թվում Ռուսաստանը։ Դեմ են եղել ընդամենը 14-ը, որոնց մեջ Միացյալ Նահանգներն է, Հունգարիան, Չեխիան, 45 երկիր զեռնպահ է քվեարկել։ Ամոթ ձեզ, այս բանաձևը աջակցում է ահաբեկիչ նացիստներին, հայտարարել է ՄԱԿ-ում Իսրայելի ներկայացուցիչը։ Today is a day that will go down. Այսօրը պատմության մեջ կմնա որպես մի անպատվաբեր օր։ Մենք տեսանք, որ ՄԱԿ-ը այլևս ոչ մի գրամ օրինականություն կամ արդիականություն չունի։ Այս կազմակերպությունը ստեղծվել է վայրագությունները կանխելու համար։ Այն բեմադրությունը, որը քիչ առաջ տեսանք, ապացուցում է, որ ՄԱԿ-ը ցավոք սրտի հավատարիմ է ոչ թե կանխելու հետագա բռնությունները, այլ ապահովելու դրանց իրականացումը։ Իսրայելը ապրում է Հոլոկոստից հետո ամենասարսափելի կոտորածը, ու հիմա, այսպես կոչված երկրների ընտանիքում, մեծամասնության կարծիքով Իսրայելը իրավունք չունի պաշտպանելու իրեն։ Համասի սուտն այն մասին, թե ինչ է եղել Էլ-Ահլի հոսպիտալում, խայտառակություն է։ Ապացուցվել է, որ Պաղեստինա-իսլամական հրթիռ է հարվածել հոսպիտալին, և Համասը բազմաթիվ այսպիսի կեղծ թեզեր է տարածում։ Դուք դեռ շարունակում եք կրկնել այդ ստերը։ Ամոթ ձեզ, ամոթ։ Այս մարմնում ճշմարտությունը զրո կարևորություն ունի։ Բանակցություններ կամ քննարկումներ չեն լինելու, ձերքերը ծալած չենք նստելու ու թույլ չենք տալու, որ նրանք վերազինվեն ու նորից նման վայրագություններ անեն։ Այսօր միջազգային հանրության մեծամասնությունը ցույց տվեց, որ նախընտրում է աջակցել, պաշտպանել ահաբեկիչ նացիստներին։